Տատիկի երգի բառերը գրելուց հետաքրքիր նախադեպ եղավ։ Հիմա ասենք հիմնականում երիտասարդ ընտանիքներում սովորություն է եւ պայմաններից ելնելով եւ ընդհանրապես որ տան անպայման պետք է դայակ ունենան։ Եվ այդ ռոբոտ տատիկը ես որ գրել էի, դա այդ դայակ տատիկի մասին էր, որ երեխան շատ կարոտում է իր հիմնական տատիկներին եւ ռոբոտ տատիկի օգնությանն է ապավինում, բայց ասում է ես ինչ անեմ, որ այդ տատիկը մեր տանից գնա։ Բայց երգը որ գրեցինք Ռիփսի Մեյի հետ, երկուսով էլ չէինք պատկերացնում, որ մոտ տարի ու կես հանրային ռադիոյի Լալյաֆա այդ հիթ շքերտում այդ երգը պետք է գնա, հազարավոր այդպիսի ձայների քանակ ապահովի եւ այդպիսի ճանաչում մեզների դառնա եւ չինական խաղալիքների գովազդ եւ ինչ որ մի զանգեր եղել, որ ինչ են տատիկի ռոբոտ անվանում։ Այո, երևի տատիկներն էին այդտեղ դեղացել, թե ինչպես կարելի է ռոբոտ ասել իրենց։ Նոր այնտեղ խմբագիրը բացատրել, որ ախր ռոբոտը դա դայակն է եւ դա երգ է ընդամենը։ Եվ արեն հումորային, այսինքն այնպես չի, որ միայն այն ինչ որ մեր մանկության ժամանակ ավելի ընդունված էր այդ գույներով, նաև հումորը 21-րդ դարի երեխայի մտածողության։ Ավելի կատակ երգերը, ես հիշում եմ անցած տարի Ռիփսիմեն զանգահարեց հուլիս ամսին եւ ասաց պետք է միասին մենք գրենք երաժշտական ներկայացման շարքի զմերային շնորհանդես, երաժշտական մյուզիկլ, բեմադրությունը դու ես գրելու, երգերի բառերը դու ես գրելու, հուլիս ամսին դարի գրի զմերվա մասին, զմերվա նոր տարվա խաղալիքների, ձյունամուշիկի, ստիպված կոնդիցիոներ միացրեցի, շատ սենյակ ցրտեցրեցի զմերաստիճանը։ Ես մանկացել եմ, ասում չի լինի գարնան մասին գրել, ասում եմ չէ, զմերվա մասին։ Եվ այսպես ցրտից դողալով ես 3 օրվա ընթացքում եւ բեմադրությունը գրեցի եւ այդ բոլոր երկերի տեքստերը ու հանձնեցի Ռիփսիմեին։ Շատ լավ, հիմա փաստորեն նախադպրոցական հաստատություններում եւ դպրոցներում հնչում են այս երկերը։ Դուք հետևում եք, տեսնում եք ինչպես է եւ որովհետեւ այդ տրամադրությունը շատ երկար մնում է երեխայի մեջ։ Լիլիթյան, շատ հաճախ տարվա մեջ գիտենք կազմակերպում են թեմատիկ հանդեսներ մանկապարտեզներում եւ նրանցից տեղեկանում եմ, որ պետք է այ լինի հիմա գարնան հանդես կամ ասենք գիտելիքի օրվա եւ պատկերացրեք 3 օր առաջ անցյալ տարի թիվ 48 Էրեբունու շրջանի թիվ 48 մանկապարտեզում պետք է նշեն գիտելիքի օրը, դա կարծես այդքան էլ շատ չեն նշում մանկապարտեզներում եւ նորից դիմեցի Ռուզաննային, որ պետք է գիտելիքի օրվա երգ գրես։ Այսպես ստիպեցի, գրվեց։ Բայց այդ երգերը հնչում են։ Հնչում են։ Իհարկե, եւ ոչ միայն, արդեն մի քանի ամիս առաջ միս տեսավ մեր համատեղ գիրքը եւ արդեն տեղ կտավ այդ երգը այդ գրքի մեջ։ Այդ գրքի մեջ։ Տարբերը երգահանների կոչվում է Իմ երգը, 27 մանկական երգ է։ Հիմնականն է տեխնիկական աշխատանքներում ինձ օգնեց Ռիփսիմեն այդ ձևավորման աշխատանքները, էդիտորին տպարանում տպագրվեց եւ այսօր երեխաներին դա մեծ ուրախություն է պատճառում ճանաչված այդ երգերը։ Ահա, այո, եւ նաեւ ծառայություններին երևի մարդկանց, ովքեր ուզում են։ Շատ լավ, խնդրեմ Կարինե, ձեր այստեղ հիմա շատ կարևոր է, մանկական երգերը փաստորեն կան, հնչում են, բոլորը տեղյակ են, բայց եթե ուզում են ինչ-որ բան ներկայացնել որևէ մրցույթի կամ եթերի, երեխաները որպես կանոն ուրիշ երգեր շատ հաճախ, այ քիչ առաջ մենք խոսում էինք եթերից առաջ, նաև ազգագրական կամ աշուղական ուսանական երգեր են ընտրում, սրադրական ու բացասական կողմերը։ Ուրեմն լավ է, որ երեխաները երգում են բոլոր ժանրերի երգեր։ Այո, եւ ազգային դիտ։ Դա բնականաբար, ինչպես նշեցի, առավել շատ ծնողի նախասիրություն է։ Եվ հաճախ մենք հանդիպում ենք հատկապես հիմա մեր օրերում ծնողները բողոքում են ինչպիսի երաժշտություն է երեխաները, բայց իրենք չեն մտածում, որ հենց իրենք են դա ներդրել, եւ ազգային ժողովրդական, ազգագրական երգերի ազդեցությունը եւ կարեւորությունը շատ մեծ է։ Ինչպես մյուս ժանրերի ազդեցությունը, նույնությամբ թողնում է ազգային ժողովրդական երգերի ազդեցությունը երեխայի զարգացման վրա, եւ ինչ մենք տալիս ենք, դա ստանում ենք։ Ես կարևորում եմ հատկապես այդ հանգամանքը, որ եթե ծնողը չի լսում, երեխան որտեղից պետք է լսի եւ սովորի։ Եթե դպրոցներում, մանկապարտեզներում ավելի քիչ է շոշափվում այդ ժանրը, այսինքն մենք մոռացության ենք տալի մեր ազգայինը, մեր ժողովրդականը, ազգագրականը, եթե մենք նայենք մեր հարևան երկրների կրթական համակարգերը, սկսած մանկապարտեզից, նախադպրոցական տարիքից, մենք կտեսնենք, որ իրենք հատուկ ուշադրություն են դարձնում իրենց ազգայինի վրա։ Ես համաձայն եմ, Կարինե, որ ազգային երկի վրա պիտի ուշադրություն դարձնել, բայց շատ հաճախ ես մասին նելի խոսվել է, որ այնքան էլ ճիշտ չի, երբ նույն գուսանական, աշուղական երգերը ավելի
Абрац Марту Хосковес, Ерка, Еркума, Ерехан, да, Еварестаканелину. Искапес, искапес, Еварестаканелину. Ерешали, Мангакан, Ерке, Ерештуцу, Нубаре. Им нападака, Айнчер, Ворта, Старекан, Ерехан, Петке, Бени, Врайт, Инчор, Сейр, Бацатри, Айсенка, Дана, Петке, Изга, Еркича, Еркича. Թեկուս փոքր տարիքում երկիչ երգչուհի խոսքը դաստիարակության ներդրման մասին է, այսինքն եւ պետք է լինի նա եւ նա եւ մենք միայն գուսանական եւ սիրո մասին երգեր չունենք, մենք ունենք ռազմահայրենասիրական մեծ այո պատմություն, որը դաստիարակում է հայեցի դաստիարակությունը, այս ամենը պիտի զուգակցեր ռազմահայրենասիրական չափավոր ամեն ինչ եւ նաեւ մանկականի, այո շատ լավ, քննի ես ասեմ, որ մենք ունենք ազգագրական ժողովրդական երգեր մանկական, այո, մանկական թեմայով, եւ մենք հենց Լիդուշիկի իր երգացանկում ունի ազգագրական երգ, եկեք ծեցենք Սոֆու Սխտոր, պարոն Դիվանյանի մշակմամբ, ժողովրդականի մոտ արդեն մշակվեց, եւ դա մի հրաշալի երգ է, որ փառք ու պատիվ այն մարդկանց, Հայրիկ Մուրադյանին, ովքեր այդ բանահավաքությամբ զբաղվում են եւ հանել են, եւ այդ երգաշարքերին է պատկանում նաեւ Աղվես Նիկավլանջիկ Մանջիկ, Զմբիկ Զարինան, Գառնուկը, դրանք, եւ ասեմ, որ Լիդուշիկի ամենաառաջին սիրված երգը, որով ինքը ինձ ուղղորդեց դեպի հանրային ռադիոյի Արևիկ անսամբլ, դա եղել է Բաղի միջին վարտիծար երգը, դարձյալ ազգագրական ժողովրդական մշակումով, որ Արևիկի երգացանկում կար, ինքն ասում էր, ինձ տար Արևիկ, որ ես երգեմ Բաղի միջին վարտիծար, ու այդպես ինքն է ինձ թելադրել, որ ես տարել եմ։ Իհարկե այդ թելադրանքը դարձալ գալիս է փոխադարձ, եթե ծնողը ճիշտ նշեց, եթե ծնողը լսում է այդ երգերը եւ տանը հնչում է, ինքն էլ երգում է, բնականաբար երեխան արդեն սիրում է այդ երգերը եւ մենք ուղղորդում ենք։ Ու բնականաբար ասենք, դուք ինչպես եք, ես օրինակ կարծում եմ, որ պիտի ավելի շատ հնչեն մանկական երգերը, փառք Աստծո, հիմա հնչում են արդեն, կան խմբեր եւ հիմա ավելի հասանելի է նաեւ Ռոզաննայի Ռիփսիմեի այդ հրաշալի երգերը իսկապես հնչում են, բայց ինչքանով է, օրինակ այ մրցույթների մասին քիչ առաջ խոսում ենք, շատ ճիշտ նկատեց Տիկին Ռոզաննան, որ այստեղ շատ հաճախ կարծես, չգիտեմ, աղճատված ինչ-որ պատկերների էլ ենք մենք ականատես լինում, ինչքան էլ երեխաների դեպքում ամեն ինչ հրաշալի է, բայց ամեն դեպքում այն մանկական երգերը պիտի երգեն մանուկները, այս սկզբունքից հաճախ չեն հեռանում, շատ հաճախ, շատ, եւ դա ցավ է իհարկե, եւ դա ազգի ցավն է, ոչ թե կոնկրետ ինչ-որ մի ընտանիքի, սա սուբյեկտիվ վիճակ չէ, սա ամբողջ ազգի կարծես մտածելու տեղիք է տալիս, եւ ես համամիտ չեմ ինչ-որ տեղ, եւ կներեք մեր Տիկին հոգեբանի եւ իմ սիրելի, շատ սիրելի Ռիփսիմեի հետ, ասեմ ինչ բանը, որ եւ մեր երաժշտական դպրոցներն են պահպանված, կարելի ասել, եւ դարձյալ մեր երեխաները գնում են եւ երաժշտական դպրոց հաճախող յուրաքանչյուր երեխա, ով ոտքը շեմից ներս է դնում, նա անպայման տարբերվում է այն երեխայից, ով չի հաճախում երաժշտական դպրոց։ Ավանդույթի մասին էր ասում Տիկին, ավանդույթ, այո, բռնեինք տանում, բայց սովորություններ չունեմ բոլորի, երկիրը Ռիփսիմեի ջան, փառք ու պատիվ քեզ եւ քո նման տաղանդավոր մարդկանց, ովքեր հիմա շատ ունենք մենք մանկական երգեր, սիրելիս, այդ առաջ շատ ավելի քիչ էին, այսինքն 8-9 տարի առաջ, 2001 թվականին, երբ ես Լիդուշիկի ձեռքը բռնած գնում էի հանրային ռադիո, դու ինքդ էլ շատ լավ գիտես, գուցե եւ եղել են, ես չգիտեմ, մանկական խմբերը շատ ավելի քիչ էին, կային հայտնի մի 2-3 խումբ, եւ նրանց գործունեությունը նույնիսկ մենք չենք իմանում ինչպես են ծավալում, հանրային ռադիոն էլ փառք ու պատիվ նրանց տնօրինությանը, որ եթեր ունեին եւ կարողանում էին հեռարձակվել, եւ մենք արդեն տեղեկացված իրազեկ մենք երեխային տանում էինք այնտեղ, իսկ հիմա եւ եթե յուրաքանչյուր երեխա, եթե երգում է մեծի երգ, ոչ իրեն հասանելի, իր տարիքին ոչ համապատասխան, այդտեղ մեղքը եւ ծնողինն է եւ այն մասնագետին, ով աշխատում է այդ երեխայի հետ, եւ շատ հաճախ Լիդուշիկին ասում են, ով է քո կուրքը, դու ում ես ձգտում նմանվել, ինձ թվում է թողներեմ բոլոր դրա գրողները եւ այն մարդիկ, ով այդ հարցը տալիս է, Լիդուշիկն էլ միշտ պատասխանում է նույն ձեւ, որ ես կուրք չունեմ, ես պարզապես երգում եմ իմ երգերը, շատ շնորհակալ եմ փառք ու պատիվ այն բոլոր մարդկանց, ովքեր նվիրել են Լիդուշիկին այդ երգերը, Հանզինես Ռիփսիմեին եւ գործընկերուհուն իրեն հետ, որ միասին 4 երգ երգացանկում ունի անհատական երգերի, որը առաջին երգի նվիրողը հենց փուշը Լիդուշիկին։ Եթե կարելի մի փոքր պատմեմ այդ երգը ինչպես կարելի
պարզել, որ երկը կսիրվի և երկը իրոք կկպնի երեխաների սրտին, այ հենց փուշի պատմությունը ես կուզեի պատմեի, ուրեմն դեռ մրցույթը չեր եղել, և իհարկե բնականաբար այսպես հեղինակներ հետաքրքրվում են, այ ինչպես է գործիքավորում այլ, որովհետև առաջին անգամ հեղինակը երկը լսում էր արդեն դահլիճում, մրցույթի ժամանակ, և երեխաներին երբ շատ պատահական հարցը փորձ եմ անում, որ երկն եք երկում, ինչ եք անում, մեկ է այսպիսի մի պատմություն պատմեց, որ մինչև մրցույթ այնքան են երեխաները փորձում, բազմիցս անթակ երկում են, և ամեն մեկը երբ երկ երկում է, այսպես կարծես քնած վիճակ է լինում, նրանք հանգստանում են, մինչև իրենց հերթը գալիս է, և ասեցին, այ հենց լիդուշիկը մտնում է բեմ և փուշը երկն է երկում, բոլորը միահամուր արթնանում են տեղից, վազում են դեպի դահլիճ, լսում են երկը, կարծես լիդուշիկի հետ, նորից գնում են իրենց տեղերին հանգստանում են, գիտեք, և նույն է մրջուններ երկի հետ եղավ նորից կապված, էլի այդպես պատմեցին, որ մրջունը մի ուրիշ տպավորություն է թողել երեխաների վրա, գիտեք, արդեն անգամ, եթե չհաղթեր այդ երկը, արդեն հեղինակի համար դա մեծ գնահատական է, արդեն դու զգում ես, որ իրոք կսիրվի երեխաների կողմից, երկը ճանաչվում է, երկը սիրվում է, երկը հիշվում է, և դու ասենք կարող է երթողային տրանսպորտի մեջ այդ երկը լսես, պատահաբար աշխատանքիդ վայրում միացնես ռադիոն և այդ երկը լսես, և գիտես, որ արդեն այդ երկը սիրվել է ու ճանաչվել է։ Շատ լավ, մենք ընդամենը 4 րոպե ունենք, բայց ես ուզում եմ այն մրցույթների մասին դուք խոսեցիք, շատ իսկապես կարևոր էր, մրցույթների միջոցով նաև նմանատիպ միջոցառումներով է հենց, որ ներկայանում են սա, ինչ-որ առումով ես էլ չեմ ընդունում, որ երեխայի համար հոգեբանական չէ, ստրես է յուրաքանչյուր մրցույթը, այնուամենայնիվ սա փորձություն է երևի ինչ-որ տեղ, որ պիտի անցնեն նաև երեխաները, իհարկե ոչ շատ խիստ, բայց ամեն դեպքում պիտի արդեն սովորեն այդ մրցությանը, ինչպես են մեզ մոտ կազմակերպվում և ինչն է պատճառը, որ շատ հաճախ ավելի շատ արտաքին ձևավորման վրա ենք շեշտը դնում, քան բուն երգի ու կատարման, խնդրեմ Ռուսի։ Ասեմ, որ մրցույթներում կարելի ասել, որ մրցույթը, որ նպատակ է դրել, որպիսի ներկայացվինի երկը, իմ կարծիքով լավ են կազմակերպել, որովհետև տարբեր երկեր են հնչել, իվերջո այդ երկերը ընտրել է վերջում ժյուրին, և այդ լավ երկը անընդհատ հնչել է հետո ռադիոհեռուստատեսային հաղորդումների ժամանակ, կարելի ասել, դա առիթ է հանդիսացել, որպիսի երբ նաև գտնեն այդ լավը, չէ, որ եթե չլիներ այդ մրցույթը, միգուցե հեղինակը այդպես տանը նստած կթողներ իր թղթի վրա, այո, և ոչ մեկ չէր իմանա, որ այդ երկը գոյություն ունի, դա կարծես մի ուղղակի հեղինակի համար էլ է առիթ հանդիսանում, և նաև ինչու չէ, որպեսի նաև նա նորից հասկանա, որ կարողանում է լավ երկ է գրել, և իրոք երեխաները հավանել են այդ ստեղծագործությունը։ Ինձ համար էլ կոնկրետ անակնկալ էր, որ անցած տարի Լիլիթ Նավասարդյանի հետ մի քանի երկին ներկայացրել էինք Արևնետ փառատոնին, բավականին մեծ աշխատանքեր կատարվել, և հենց կոնկրետ ասենք այդ երկը ընտրվեց, այդ երկը շահեց ֆուտբոլիստ երկը, դրա նախորդ տարին Մանե Հակոբյանի հետ կախարդական փայտիկի մասին այդ 1-2 հրաշք երկն էինք գրել, այսինքն հեղինակի համար էլ է և անակնկալ, և հաճելի, և պարտավորեցնող, միաժամանակ նաև ստրես։ Այո, նաև ստրես, շատ լավ, խնդրեմ։ Իսկ մրցույթները ինձ համար պարզապես դա սուբյեկտիվ վերաբերմունք է ժյուրիի, վերաբերմունքն է տվյալ երկին, տվյալ կատարողին, ինչպիսի ժյուրի էլ նստած լինի, դա ընդամենը սուբյեկտիվ վերաբերմունք է այդ խմբի 10 հոգի, 7 հոգի, 8 հոգի մի խոսքով, որոշակի թվով, երկի կյանքը, երկի հարատևությունը որոշում է դարձյալ ժողովուրդը, այս դեպքում մեր փոքրահասակը ներկայացուցիչները, ու եթե երկը իրոք մտնում ես ամեն նախադպրոցական հիմնար կամ դպրոցական հիմնար և այնտեղ լսում ես հենց նույն Խրիմյանի երկերը, ուրեմն այդ երկը, և եթե նույնիսկ չի էր անցել այդ ժյուրիի ձեռքի տակով կամ ականջով, միևնույն այդ երկը երկում է և կյանք ունի և ապրում է, և այնպես, որ դարձյալ որոշողը ժողովուրդն է, իսկ մրցույթները բնականաբար այդ բախումները պետք է երեխաները չենք ուզենա, բնականաբար չենք ցանկանա, որ իրենք էլ տանեն այդ ստրեսները, բայց ինչ արած, կյանք է թող փոքրուց իրենք հասկանան, որ ամեն ինչ չի, որ այդքան հեքիաթային ու դրախտային է, մենք երազում ենք լինի, բայց դե լինում են նաև բախումներ, պետք է
պնդանալ, ավելի լավ աշխատել, ավելի լավ գնալ։ Բայց մենք տիկին Գոհար, նույնիսկ այս տարիքում ինքներս կին լինելով հանդերձ, մենք ինքներս չենք անում վարդագույն ակնոցները մեր աչքերից։ Ես երկերի բառերը որ գրում եմ, ես ինքս գրում եմ այնպես, որ ասենք դա երեխաների համար մեծ ուրախություն լինի, այսինքն մանկուց իր մեծ ձևավորվի սեր հայրենիքի նկատմամբ, բնության, կենթանական աշխարհի եւ ինքն էլ ինչ որտեղ լինի, չափից դուրս գերզգայուն, ռոմանտիկ, ինքն էլ այդ վարդագույն ակնոցներով ապրի, որպեսզի կարողանա ավելի գեղեցիկ գույներով տեսնի եւ աշխարհը եւ շրջապատող փոխհարաբերությունները, փորձի ավելի լավը տեսնել։ Ի վերջո դիմակայի խոսքերովներից Ավետ Բարսեղյանի մեջբերումն անեմ, երբ պետք է գրեր փոքրերի աշխարհ, ասում էր Գոհար, դու ինչ օրը գցեցին ինձ, ես մեկ ամիս շարունակ պետք է մաքրվեմ, ամբողջ օր այդ աշխատանքով զբաղվեմ, որ կարողանամ ես փոքրիկների համար երգրեմ ու Փառքու պատիվ, այդպես էլ երկրորդը ստացվեց։ Շնորհակալ եմ, խնդրեմ, մեր ժամանակը սպառվել է, Գարնուդյան, մրցույթների հետ կապված։ Մրցույթների ընթացքում առաջացած ստրեսները, ես կարծում եմ, առավել շատ առաջացնում են ծնողները, տատիկները, պապիկները, քան երեխաները, պարզապես ծնողը պետք է երեխայի հետ շփվելու ընթացքում երեխային հասցնի նրան, որ սա քեզ համար փորձություն է, կայացման ինքնահաստատման մի փուլ է եւ պարտադիր չի, որ դու առաջին երիակում լինես կամ առաջին տեղում լինես, եւ այդ ժամանակ ինչպես խաղալիքների գնելու համար ենք ասում, առավել շատ ծնողների ցանկությունն է, դա երազանքն է։ Ուրեմն նույնը մրցույթների ընթացքում ծնողները պետք է պատրաստեն երեխային, որ կա հաղթելու հնարավորություն եւ կա պարտվելու, այո, պիտի կարողանա եւ ամեն ինչ հարթված լինի, այո, ամեն հաղթանակը, այո, մասնակցություն, այս դեպքում ամեն ինչ ավելի հարթ կանցնի իսկապես երեխաների համար։ Ես կարծում եմ, որ պիտի հնարավորություն լինի իսկապես, ինչքան էլ շատ մենք լսում ենք մանկական երգեր, համեմատած ավելի շատ, պիտի հնարավորություն լինի իսկապես դրանք ավելի հաճախ նաև հեռուստատեսային եթերում ներկայացնելու, որովհետև շատ կարևոր է, ու կարծում եմ, որ այ դուք ասում եք փոքրերի համար, բայց ձեր երգերը նաև մյուս մանկական երգեր, օրինակ ես հիշում եմ իմ տղաներ, տղաները մանկապարտեզում էին, ես նրանցից լավ գիտեի իրենց բոլոր երգերը եւ իսկական նախադպրոցական օրինակ հիմնարկները այդ տալիս են ամբողջ կյանքի համար, որովհետև այդ տրամադրությունը մինչև հիմա բոլորի մեջ կա, չի կարող դա անցնել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այսօր այստեղ եք, ես վստահ եմ, որ գրքերը, որոնց մասին խոսեցինք, դա ի դեպ կարելի է ձեռք բերել։ Այո, վաճառքի են, նույնիսկ դրսում արդեն արդ երկրում էլ վաճառվում են այդ գրքերը։ Վաճառքի են, կարելի է ձեռք բերել հրատարակչությամբ։ Ահա, այս հրատարակչությունում կարելի է ձեռք բերել, ես շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր այստեղ եք։ Ուզում եմ, որ տիկին Գոհար, երկար-երկար շարունակություն եւ այսպես գրագետ շարունակություն Լիդուշիկի գործունեության, ինչպես որ հիմքը դրված է, վստահ եմ, որ այդպես էլ կլինի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այստեղ եք, լուրջ ու կարևոր խնդիր է, մանկական հոգեբանի գործը ամենակարևորն է, տա Աստված, որ միշտ հաճելի վերլուծություններ լինեն այնինչ կատարվում է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուզաննա Զորաբյանին, մանկությունը հետ բերելու համար, ամեն ինչ արվող այդ բարերի տողերի համար, թող շատ լինեն երգերը։ Իդեպ նաև մեծերի համար բավականին նորություն ունեմ, որ երգեր տեսահոլովակ մենք անպայման կհանդիպենք, մենք անպայման կհանդիպենք, արդեն այս մասին կխոսենք, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել երգահան, ինձ համար շատ սիրելի Ռիփսիմե Խրիմյանին, Ռիփսիմե ջան, ես կարծում եմ, որ երկար-երկար շարունակություն պիտի ունենա, որովհետեւ մանկության մասին ու մանուկների համար գրված երգերը իսկապես